Так. Բարեց ձեզ երեխեք ջան։ Սիրելի ուսանողներ, առաջին երևի թե 2-3 րոպեն տեխնիկական կլինի, վերջնական հասկանանք ինչը, ոնցը, բայց խնդրում եմ 1-2 հոգին թող կոմենտներում 1-2 բան գրի, որ համապատասխանաբար տեսնեմ, աշխատում է թե չէ, հարցերը տեսնեմ թե չէ, երևի թե նաև հեռախոսով փորձեմ միանալ, որպեսզի հեռախոսով կարողանամ հարցերը ձեզ տեսնել, երկու հատ screen ունենալու մի վարկյան, YouTube, որ համապատասխանաբար Շատ բարի, շատ բարի, շատ բարի, շատ բարի։ Չէ, ամեն ինչ լավ աշխատում է, խնդիրներ չունենք։ Տեստավորումը անցանք, ես համապատասխանաբար կարող եմ հետևել ձեզ, ընթացքը լավ է, վսյո, ինձ թվում է խնդիրներ չէ առաջանա ընթացքում, սակայն խնդրում եմ 1-2 ուսանողի թող, այ, բարև ձեզ, Աննա, Աննան գրեց, բարև ձեզ, շատ բարի, ուրեմն ընթացքում այս դասի, եթե հարցեր ունենաք, խնդրում եմ չատում գրեք, ճիշտ է, մեր համար անսովոր ֆորմատ է, հատկապես ինձ համար, առաջին անգամ եմ այս ֆորմատով անում, բայց ոչինչ, երևի թե չափաշրջ շաբաթվա մեջ օրեկան 2 անգամ կհանդիպենք, այսինքն շաբաթական 2 անգամ կհանդիպենք այս ֆորմատի մեջ, ընթացքում կհասկանանք ինչ ենք անում, դե չգիտեմ ինչքան երկար է վիրուսը շարունակվելու, կարող է իմ հաշվարկներով ինչ վերլուծություններ անում եմ նաև լոգիստիկ համապատասխան ֆունկցիաներին, ես ինչպես կարող է տարածվել, կարող է մի ամսից երկար տարածվի, բայց ինչևիցե փորձենք այս վիճակով ձեր հետ դասընթացը անցկացնել, ուրեմն այսօր մենք ասում ենք միջճյուղային հաշվեկշիռ, սակայն մինչև միջճյուղային հաշվեկշիռ, եթե անցած դասերից որոշակի հարցեր ունեք, խնդրում եմ գրեք, ես կպատասխանեմ, եթե չէ անցնենք միջճյուղային հաշվեկշիռին, ուրեմն, տակ, այդորդ, մինչև միջճյուղային հաշվեկշիռը քննարկելը, մենք ձեր հետ պիտի քննարկենք հնան, առաջին հերթին հնան ինչ է ներկայացնում, դե ուսանողները հետ շփումը չկա, որպեսզի այս հարցին դուք անմիջականորեն պատասխանեք, բայց ուսանողները շատ հաճախ հնա, հնա, շատ բարի, մի վարկյան, եկեք ջինջը, տակ, Ctrl Shift 3, շատ լավ, հնա, եկե քննարկենք հնան իրանից ինչ է ներկայացնում, ինտերակտիվ կոնտակտ չկա, որպեսի ձեզ ես հարցը տամ, դուք պատասխանեք, բայց այդ շատ հաճախ ուսանողները հենց որ ձեզ իրանց հարցում եմ հնան իրանից ինչ է ներկայացնում, նշում են 2 պայման, առաջին հերթին երկրի տարածությունում, այսինքն երկրի շրջանակում, դու կարող ես ոչ միայն երկիր, նա կարող է որոշակի մարզ լինի, այսինքն որոշակի շրջանակում, այսինքն ունենք համապատասխանաբար տարածք, որոշակի շրջանակում, որոշակի ժամանակացում, այսինքն կարող է 1 տարվա ընթացքում, ժամանակահատված, որոշակի շրջանակում, որոշակի տարվա ընթացքում արտադրված ապրանքներ և ծառայությունները, սովորաբար այդպես են մեկնաբանում հնան, բայց մի կարևոր փաստ մոռանում են հնայի նկարագրության ժամանակ, որը համապատասխանաբար վերջնական ապրանք, այսինքն վերջնական ապրանք, ոչ թե բոլոր ապրանքները վերջնական, ոչ թե բոլոր ապրանքները և ծառայությունները պետք է
մտնեն հնայի մեջ տվյալ տարածքում տեղ ժամանակահատվածում արտադրված այ վերջնական ապրանքներ եւ ծառայություններ եկեք մի հատ դա հասկանանք մի հատ ես այդ control shift 7 եկեք դա հասկանանք ենթադրենք ունենք որոշակի արտադրություն ու այս պահին ես ուսանողներին համապատասխանաբար հարցնում եմ ինչ արտադրություն ինչ ուսանողներ որոշակի արտադրություն են ասում ենթադրենք տվյալ արտադրությունը Python-ի մշակումն է ունենք Python-ի մշակում համապատասխանաբար ունենք մի քանի կազմակերպություն որոնք ասենք ճյուղեր տարբեր որոնք Python-ը մշակում են եւ համապատասխանաբար սարքում են ցեղը առաջինը ունենք հենց բան ասենք Python-ը տարտող կազմակերպությունը որ ասենք 100 դոլարով է արտադրում իր ապրանքը ու այս 100 դոլարի մեջ բոլորն իր ծախսերը մտնում են այսինքն ամորտիզացիոն ծախսերը աշխատավարձը համապատասխանաբար եկամուտները եւ այլն շահույթը եւ ինքը վաճառում է տվյալ 100 դոլարով իր ապրանքը երկրորդ կազմակերպությանը, որը կարող է լինել տախտակներ արտադրող կազմակերպությունը, այսինքն սա Python արտադրող P A, սա տախտակներ արտադրող T A, տախտակներ արտադրող կազմակերպությունը, տախտակներ արտադրող կազմակերպությունը երկու արդեն 100 դոլարով առաջ 200 դոլարով վաճառեց իր ապրանքը, այսինքն 100 դոլարը հանում ենք, մնացած ինչ որ տակը մնում է, դա իփակում է իր աշխատավարձ, եկամուտները, ծախսերը եւ այլն եւ այլն։ Եվ հաջորդը 200 դոլարով արտադրեց, ասենք կահույք արտադրող կազմակերպության է վաճառում եւ կահույք արտադրող կազմակերպությունը կահույքը սարքում է 1000 դոլարով։ Մասա կահույք արտադրող կազմակերպությունն է։ Կահույք արտադրող կազմակերպություն։ Հիմա 1000 դոլարով վաճառեց, տվեց մեկ այլ կազմակերպությանը, ասենք կահույքը վաճառող կազմակերպությունը որոշակի տարածքով եւ կահույք վաճառող կազմակերպությունը հավելյալ արժեք ավելացրեց վրան ու համապատասխանաբար 1200 ուրով վաճառեց։ Սա էլ արդեն, չգիտեմ, ինչ որ խանութ խտարը գրեմ 1200։ Հիմա ստեղից տեսեք, այս բոլոր ապրանքները մեկ տարվա մեջ ենթադրենք որոշակի տարածքում պետության մեջ արտադրված ապրանքներ են, այսինքն առանձին մի կազմակերպություն Python-ը արտադրել, առանձին մի կազմակերպություն տարածք է արտադրել, տախտակ է արտադրել, մի կազմակերպություն կահույք է արտադրել եւ մի խանութը որոշակիորեն գեղեցկացրել է այդ ապրանքը, ելի որոշակի արժեք է դրել ապրանքի մեջ եւ հիմա եթե հաշվարկենք միայն տվյալ ապրանքները, այսինքն եթե բոլոր ապրանքներ, որտեղ էս բոլոր ապրանքները տվյալ ժամանակահատվածում, տվյալ տարածքում ապրանքած ապրանքներ, այսինքն ապա մենք ունենանք երկակի հաշվարկ, այսինքն մենք կհաշվարկենք եւ 100 եւ 200 եւ 1000 եւ 1200, այն ինչ հնայի մեջ տվյալ պարագայում մտնում է մենակ սա 1200-ը նա հնայի մեջ մտնում, այսինքն եթե ըստ տեղ հնագրեմ հ ն ա, այսինքն եթե սպառման նայենք, սա սպառում է, չէ, այսինքն տախտակների արտադրությունը սպառել է Python-ի արտադրություն, կահույքի արտադրությունը սպառել տախտակի արտադրություն, խանութը սպառել է կահույքի, սպառել է կահույքի արտադրություն, ապա սպառման տեսանկյունից մենակ հնայի մեջ մտնում է այս վերջին 1200-ը, որտեղ սա սպառվել է վերջնական սպառողի կողմից և այս տեսանկյունից համապատասխանաբար հեսա հարցերը կնայեմ, կպատասխանեմ, սա ավարտեմ, ուրեմն այս տեսանկյունից համապատասխանաբար միայն վերջնական սպառումն է համարվում հնայի մաս, այսինքն պատկերացրեք, եթե մենք ունենք մի ճյուղ, ավտոշինություն ճյուղը, եթե ավտոշինության մեջ, ավտոյի մեջ տեսեք 1000 ու մի մաս է մտնում եւ յուրաքանչյուր մաս տարբեր այլ ճյուղերի, այսինքն կարող է տարբեր այլ ճյուղերի մասնիկ են եւ եթե բոլոր առանձին մասերը ավենք հաշվարկենք հնայի մեջ, մենք ոչ թե կունենանք երկակի հաշվարկ, այլ երրակի, քառակի հաշվարկ, դրա համար հնայի մեջ մտնում է մենակ վերջնական արտադրանքը, այսինքն այն ավտոմեքենան, որը սպառել է, առել է վերջնական սպառողը, իսկ օրինակի համար եթե դիտարկում ենք անվադողեր արտադրող ճյուղը, անվադողեր արտադրող ճյուղը, ապա այն անվադողերը, որը մեքենաշինական ճյուղն է առել,
Այդ անվատողները հնայի մեջ չեն մտնում, որտեղ դրանք կազմում են մեքենայի հատվածից։ Եթե դուք առանձին ձեր համար ձմեռային անվադող ենք առել ձեր օգտագործման համար, ապա դա համարվում է վերջնական սպառում և համապատասխանաբար մտնում է հնայի մեջ։ Իսկ այս շատ-շատ կարևոր է, այսինքն հնան ոչ միայն տվյալ տարածքում, տվյալ ժամանակահատվածում արտադրված ապրանքներ և ծառայություններ, այլ վերջնական ապրանքներ ու ծառայություններ, այսինքն մեր տնտեսությունը կարող է համախառն ավելի շատ ապրանքների ծառայությունները արտադրում, բայց համախառն արտադրության ընդամենը մի մասն է մտնում հնայի մեջ, որը համապատասխանաբար գնում է վերջնական սպառում։ Սա հասկանալի է։ Մինչև հաջորդ կոնցեպտին անցնել, ուզում եմ կարդալ ձեր հարցերը։ Ասում եմ, հա, ԱԳ ինձ մոտ նորմալ, լավ, հա, իրան մեջ եք խոսում, կարգավոր, շատ բարի, խնդրում եմ, եթե հարցեր ունենաք, հարցերն է գրեք չաթում, ընթացքում կնայեմ չաթին, համապատասխանաբար կարձագանք եմ ես, անցնենք առաջ, ուրեմն, սա հասկացանք, եկեք եկամուտների տեսանկյունից տեսնենք, որտեղ սա համապատասխանաբար մենք տեսնում ենք հնայի հաշվարկի մի քանի ձև կա, ըստ ավելացված արժեքի տեսնում ենք, ըստ ավելացված արժեքի էլ հեսա կհաշվարկենք, ըստ սպառման տեսնում ենք, սա հնան ըստ սպառման, չէ՞, սպառման, որտեղ վերջնական սպառումը մեր մոտ 1200 դոլարը, սա է վերջնական սպառումը, եկեք ըստ եկամուտի այս պահին հաշվարկենք հնա, տեսեք, փայտ արտադրող կազմակերպությունը ինքը փայտը վերցրել է, արտադրել է և համապատասխանաբար այդ փայտը ինքը վաճառել է 100 դոլարով, այսինքն այդ 100 դոլարը ինքը ստացել է, որը ինքը ծախսել է իր նյութերի, իր ամորտիզացիոն ծախսերի, իր եկամուտի, իր աշխատավարձի և այլն և այլն, այսինքն եթե սա քիչ բան անեմ, սա եկամուտի տեսանկյունից տեսնենք, եկամուտի տեսանկյունից հաշվարկենք, ապա տվյալ կազմակերպություն 100 եկամուտ է ստացել։ Հիմա տախտակ արտադրող կազմակերպությունը ինքը համապատասխանաբար 100 դոլարով արդեն առել է փայտը, և ինքը, այսինքն, որ վաճառել է 200-ով, տակը մնացել է 100, այսինքն ինքը համապատասխանաբար 100 դոլար եկամուտ է ստացել, որը ինքը բաշխել է այս շահույթի ամորտիզացիոն վճարումների աշխատավարձի և այլն և այլն։ Հիմա կարող արտադրող 1000 հանած 200 նույն տրամաբանությամբ այստեղ 800 է լինելու, 800։ Եվ վերջում այս խանութը համապատասխանաբար նույն տրամաբանությամբ 200, այսինքն իր աշխատավարձը, ծախսերը և այլն 200 են լինելու։ Հիմա եթե այս ամեն ինչը մենք գումարենք, գումար, մենք ունենանք 1200, այսինքն տեսեք եկամուտի տեսանկյունից և ծախսերի տեսանկյունից, տեսակ հնայի հաշվարկը նույն էր, 1200, ու սա ինչի համար եմ ձեզ նախնական ցույց տալիս, առաջին հերթին, որ դուք հասկանաք հնայի հաշվարկը, երկրորդ հերթին հասկանաք, որ տարբերություն կա տնտեսությունում, այսինքն որը հասկանաք հնայի հաշվարկը, հասկանաք, որ կարևորություն ունի մեջը համապատասխանաբար վերջնական ապրանքների և ծառայությունը, եթե վերջնականը չհաշվարկ եք, դուք ունենաք երկակի հաշվարկ, և տնտեսությունում արտադրված համախառն ծառայությունները և ապրանքները ընդհանուր ավելի շատ են, քան վերջնականը, և վերջնականը ընդհանրապես մի մաս է կազմում։ Եվ նաև դուք հասկանաք, որ տարբեր ճյուղեր կան, և այդ տարբեր ճյուղեր իրար հետ համագործակցում են, այսինքն մի ճյուղի արտադրանքը գնում է մյուս ճյուղ, և համապատասխան, եթե մի ճյուղից մյուս ճյուղ է այդ արտադրանքը գնում և օգտագործում է այդ ճյուղի մեջ, դա արդեն համարվում, չի կարող համարվել վերջնական սպառում, և գնում է երկակի օգտագործման։ Հիմա սա հասկանալով, եկեք ես ձեզ ըստ համապատասխանաբար գրեմ մեր մոտ հնան ըստ ծախսերի և հնան ըստ եկամուտների, դե հնան իվարկյան ստեղ, այս պիտի սովորեմ, ուրեմը հնան ըստ մի հատ գույնը փոխեմ, եկեք կապույտ դնենք, հնան ըստ ըստ ծախսերի հավասար է C գումարած I գումարած G գումարած NX,
n x շատ լավի, որտեղ y-ը գիտեք մեր մոտ հնան է, c-ն համապատասխանաբար դա տնային տնտեսությունների վերջնական սպառումն է, պարզապես կարող ենք ասել վերջնական ծառումը, պրոստը consumption անգլերեն ասած, այսինքն այն բոլոր արտադրություններն են, դոլարային ծառայություններն են, դոլարային արտադրության, որոնք վերջնականապես սպառվել են, այսինքն եթե վերցնեք մեքենան, եթե դուք որպես տնային տնտեսություն առանձին ֆիզիկական անձ առնում եք մեքենան, ապա այդ մեքենան գնում է վերջնական սպառման և գնում է C։ Այո, մեր մոտ գիտեք համապատասխանաբար դա ինվեստիցիաներն են, այ ինվեստիցիա, դա այսինքն այն կազմակերպություններն են գնում տվյալ ապրանքը, որը իրանք օգտագործելու են համապատասխանաբար իրանց գործունեության ծավալման համար, օրինակի համար ստեղ, եթե դուք մեքենան որպես արդեն իրավաբանական անձ գնում եք ծառայություններ մատնացելու համար, օրինակ տաքսի, այս դեպքում I-ը արդեն այդ մեքենան, որը ստեղ գնում է տնային տնտեսություններին, գնում է որպես ինվեստիցիա I։ Հաջորդը government-ն է, այսինքն պետական ծախսերը, դուք դա գիտեք, այս դեպքում, եթե մեքենան առնում է պետությունը որպես իրանձնական շահերի համար, և սա է, և վերջում NX-ը, այսինքն NX-ը մեր մոտ ներմուծում, կներեք արտանոմ ներմուծում հարաբերակցությունն է, այսինքն ինչքան է ներմուծվել դրսից ապրանք կամ ինչքան է արտահանվել, այսինքն ներմուծված ավտոմեքենան եւ արտահանված ավտոմեքենանի տարբերությունը, որտեղ կարող է ինչ որ մի մաս ավտոմեքենաներ դուք արտահանում եք կամ համապատասխանաբար ներմուծում եք, ես ներմուծմամբ այս ցուցանիշը կարող է փոխանալ, ուրեմն հաջորդ ըստ եկամուտի մեր մոտ եկեք գրեմ Z ստեղ տառը, բայց իմացեք այս երկու տառերը նույնն են, այսինքն Y-ը ըստ ծախսերի և Y-ը ըստ Z-ը ըստ համապատասխանաբար եկամուտի նույն հնարն են, սակայն այլ նշանով դնեմ, որպեսզի տարբերություն լինի, հետագայում այդ տարբերությունը մենք զգանք։ Համապատասխանաբար Z-ը տարբեր մեթոդներ կան, բայց պարզ եղանակով գրեմ, որտեղ ըստ եկամուտների բանաձևը տարբեր ձև կարող ենք ներկայացնել մենք, բայց ես 3 հիմնական կոմպոնենտը գրեմ ըստեղ, համապատասխանաբար R-ը, M-ը, R-ը, M-ը և մի վարկյան կներեք ինձ երեխեք ջան, եթե սենց անեմ ինձ հետաքրքիր ինչ կլինի, հա, այսի համապատասխանաբար սենց անում, լավ, մի վարկյան, մի բան անեմ, R-ը, M-ը և V-ն, R-ը, M-ը և V-ն, հիմնական բանը գրեմ, որտեղ R-ը մեր մոտ ամորտիզացիոն հատկացումներն են, M-ը համապատասխանաբար մեր մոտ աշխատավարձն է և V-ն մեր մոտ եկամուտն է, այսինքն եկամուտ է, չեք ներեք շահույթը, սա հասկանալի է, հիմա այս բանաձևը մեզ ասում է, որ այս երկուսը իրար հավասար են, միան տեկեք միջճյուղային հաշվեկշիռին անցնենք և միջճյուղային հաշվեկշիռի միջոցով հասկանանք իրականում ինչու են իրանք իրար հավասար, որտեղից եղավ, որ իրանք հավասար են իրար, և այս ամեն ինչ մեզ երևալու են միջճյուղային հաշվեկշիռի միջոցով, ուրեմն միջճյուղային հաշվեկշիռը իրենից ներկայացնում է տնտեսության կմախք, այսինքն եթե մենք ստեղծում ենք միջճյուղային հաշվեկշիռը, մենք միջճյուղային հաշվեկշիռի միջոցով կարող ենք տեսնել տնտեսությունում բոլոր մուտքերը և ելքերը, և այդ համապատասխան կմախքի միջոցով հասկանալ, նաև կանխագուշակել տնտեսությունում ինչ խնդիրներ կան, որ ապրանքները պիտի ավելացնել, որոնք փոքրացնել, որ հոսքերը որ ուղղությամբ ուղարկել և համապատասխան տնտեսությունում ինչ փոփոխություններ անել, որպեսզի հնան կամ վերջնական արտադրությունը ավելանա համապատասխանորեն, ուրեմն ասեմ, որ միջճյուղային հաշվեկշիռը ստեղծել է Լեոնտիևը, որը միջճյուղային հաշվեկշիռի ստեղծման համար ստարեցել է Նոբելյան մրցանակ, և միջճյուղային հաշվեկշիռը առաջին անգամ կիրառվել է ԽՍՀՄ-ում, որտեղ պլանային տնտեսությունը եղավ և պլանային տնտեսության առավել օգտակար է միջճյուղային հաշվեկշիռի օգտագործումը, որպեսզի հստակորեն պետությունը իմանա, որ հոսքերը որտեղ ուղարկել, սակայն այն մինչև այժմ 100-ից ավել տնտեսություններում օգտագործվում է որպես ՀՆԱ-ի ուսումնասիրության մեթոդաբանության մի հատված,
Ու համապատասխանաբար ոնց որ նշեցի, ես միջճյուղային հաշվեկշռին նայելով դուք կարող եք տեսնել ինչ խնդիրներ ունի տնտեսությունը, եւ միջճյուղային հաշվեկշռը դու ոչ միայն կարող եք կառուցել առանձին տնտեսության համար, պետության համար, այլ նաեւ կարելի է կառուցել առանձին կազմակերպության համար, տեսնեք որ մուտքերը որտեղ են գնում, ինչ երկեր ունեք, կմախ կտեսնել ինչ խնդիրներ ունեք, ինչպես անել, որպեսզի ձեր արտադրությունը ըստ ձեր մուտքեր և ելքերի փոփոխանա։ Ես նույնիսկ իմ ուսանողների մոտ, որոնք աշխատություն են ավարտագրել, տեսել է միջուղային հաշվեկշիռը կազմած, այսինքն կրթական ոլորտի համար, այսինքն կրթական ոլորտում ինչ ծախսեր կան, ինչ եկամուտներ կան եւ ինչ փոփոխություններ պետք է անել, որպեսզի կրթական ոլորտի եկամուտները ավելանան։ Դրա համար միջուղային հաշվեկշիռը ինքը լայն գործիք է։ Նստը դե համապատասխանաբար միջուղային հաշվեկշիռը եկեք սա ես անջատեմ, սա ջնջում եմ երեխեք ջան, սա փակում եմ։ Միջճյուղային հաշվեկշիռը օգտագործվում է տարբեր տնտեսությունները, այսինքն կազմում են միջճյուղային հաշվեկշիռը տարբեր քանակությամբ ճյուղերի համար, ու այսօր մենք խոսում ենք ճյուղ, ասենք մի ճյուղը կարող է լինել էլեկտրաէներգիան, ենթադրենք, մյուս ճյուղը կարող է լինել համապատասխանաբար մի վարկյան սահանեմ, մի ճյուղը կարող է լինել էլեկտրաէներգիան, մի ճյուղը կարող է լինել մեքենաշինությունը, թեթև արդյունաբերությունը, այսինքն տեսեք դուք կարող եք ունենալ ըստ նրան թե ինչքան եք ուզում մանացնել տնտեսությունը, ավելի խորը տեսնել, տարբեր տնտեսություններ տարբեր քանակությամբ ճյուղեր են անում, ասենք 80-ից 80 ճյուղ կարող է տնտեսությունը անի, կարող է 2000 ճյուղ անի, տարբեր տարած թե ինչքան եք ուզում մանացնել, տեսնել որ ճյուղից այլ ճյուղեր ինչ հոսքեր են գնում։ Սա հասկացանք, մինչև առաջանցնելը ես ուզում եմ կարդալ ինչ եք գրել աջ վերևի անկյունում, հա, աջ վերևի անկյունում գրատախտակը տեսանելի չէ, շատ բարի, հա, ի նկատիք ունենամ երեխեք ջան, ուրեմն եկեք ես այդ տարածքը գծեմ, որպեսի իմանամ որտեղ ատեղ բան է, մի վարկյան, ինչև առաջ շարժվելը, շատ բար, ուրեմն այսքանը չի երևում։ Լավ, եկեք ուրեմն նորից գծեմ հնայի հաշվարկս եկամուտների եւ ծախսերի, մի հատ դա էլ գրեմ, որ դուք տեսնեք, ու շարժվեմ առաջ։ Ուրեմն ես ինչ գրեցի համապատասխանաբար, որ մենք ունենք Y-ը հավասարը C գումարած I գումարած G գումարած nx, սա գիտեք, սա հանայի հաշվարկն է ըստ ծախսերի, եւ համապատասխանաբար ունենք, եկեք բան անեմ ես մի վարկյան հետ տալը, որն է ինձ հետաքրքրի 6-ը, եւ ունենք համապատասխանաբար մի հատ ուրիշ գույն ընտրենք, հավասար է, այսինքն սա հավասար է մեր մոտ, մի հատ ուրիշ կապույտ գույն ընտրենք, ահա, ասենք սա հավասար է Z-ին, որը R ամորտիզացիոն վճարումներ M F V, սա ձեզ հասկանալ է, այսինքն այս են հատվածնա, որը դուք չեք տեսնում, այսինքն մենք Y-ն ու Z-ը նույն բանն են, պարզապես հետագայում ավելի լավ հասկանալու համար ես տարբեր նշաններ եմ գրել, սա այսինքն խնդիր չկա, այսինքն զուտ նրա համար եմ գրել, որ տարբերություն լինի, բայց իգրիմացեք, որ հնայի հաշվական տեսանկյունից Y-ն ու Z-ը նույնն են, ու ասեմ, որ ըստ եկամուտի պարզեցված ձևով եմ գրել, այստեղ 1 2 այլ հավելացուցանիշ կա, որ այս պահին մեզ համար կարևոր չէ, որ ես չեմ ներառում, ուրեմն սա այսպես, հիմա ես այս ամեն ինչը ջնջեմ երեխեք ջան, անցնենք միջճյուղային հաշվեկշիռին,
շատ բարի։ Ուրեմն միջճյուղային հաշվե կշիռը, միջճյուղային հաշվե կշիռը։ Դուք արդեն հասկացաք Իրանից ինչ է ներկայացնում, նշեմ, որ միջճյուղային հաշվե կշիռը մի քանի արտահայտությամբ է ներկայացված, մի քանի տարբերակով է ներկայացված։ Ուրեմն առաջին հերթին առանձնացնում են նյութական միջճյուղային հաշվեկշիռներ, աշխատանքային միջճյուղային հաշվեկշիռներ եւ ֆինանսական միջճյուղային հաշվեկշիռներ։ Եկեք առաջին հերթին ուսումնասիրենք նյութական միջճյուղային հաշվեկշիռը, ուրեմն բայց նախապես նախնական ասեմ, ինչ տարբերություն կա, ուրեմն նյութական արժեքային հաշվեկշիռը ուսումնասիրում այդ տեսությունում հոսքեր, այսինքն ինչ հոսքեր ունենք, որտեղից որտեղ, նյութական արտահայտությամբ, այսինքն քանի տոննա, ինչքան քանի տոննա, քանի կիլոգրամ, քանի կիլովատժամ նյութական արտահայտությամբ։ Երրորդը ֆինանսական, որը ամենակարևորն է, որտեղ ստեղ մենք չունենք լրիվ մեր մոտ, ասենք լրիվ մեր մոտ ցուցանիշները արժեքով են, դոլար լինի, դրամ լինի, այսինքն աշխատանք հավել է, դա ամենակարևորն է, եւ մենք հիմնականում այս ֆինանսականի հետ ենք շփվելու, ոնց որ ասեցի, ֆինանսականում մեր մոտ նյութերի ելքերը եւ հոսքերը ներկայացված են դրամական միավորով, աշխատանքային միջճյուղային հաշվեկշիռը համապատասխանաբար ցույց է տալիս աշխատանքի մուտքերը, այսինքն աշխատանքի շարժը, տվյալ տարբեր ճյուղերից տարբեր ճյուղեր եւ աշխատանքային արտահայտությամբը կարող է օգտակար լինել, հենց որ ուսումնասիրում ենք, ասենք աշխատուժային հոսքերը եւ զբաղվածություն համապատասխանաբար։ Եկեք այս բանին ուսումնասիրենք միջճյուղային հաշվեկշիռը բնեղեն արտահայտությամբ, միա տեսնենք ինքը Իրանից ինչ է ներկայացնում։ Ես մի քիչ սա մեծացնեմ կամ փորձեմ մեծացնել, շատ մեծացավ։ Տեղը կորցրեցի։ Մի վարկյան, երեխեք ջան, տեղը գտնեմ նորից։ Մինչև դե բարև ձեզ, ընկեր թարթ։ Դեռ անկյունը, ահա, դեռ նոր հարցեր չկան, տեսանյութը պահպանվելու է, այո, բայց տեսանյութը ամենայն հավանականությամբ հայերեն տերմինը չգիտեմ unlisted-ի դա լինելու, այսինքն որ փտրեք չի կարողանա գտնեք, նո ամենայն հավանականությամբ ես կտեսնեմ ինչա լինելու, բայց ես link-ը այսպես թե այնպես կտամ ու ասեմ, ես վաղուց էի ուզում տեսանյութներ տեղադրել YouTube-ում, բավականին իմ խոսակցությունների հատվածներ, սակայն հաճ չէի կարողանում, որտեվ ժամանակի հարցեր եւ այլն, եւ սա բավականին լավ առիթ է, սա սարքենք 160 տեսնենք, սա բավականին լավ առիթ է, ասենք որոշակի նյութեր տեղադրելու համար, ճիշտ է, ես կուզենայի, որ իմ նյութերը ավելի կարճ լինեին, ասենք 20 րոպեի շրջանակներում սեղմված եւ ավելի այնպես բնեղ են, սակայն այս ֆորմատն էլ է լավ, ոչինչ, ընթացքում կտեսնենք ինչ ենք անում։ Ուրեմն միջճյուղային հաշվեկշիռը բնեղեն արտահայտությամբ, եկեք դա քննարկենք։ Ուրեմն մենք ունենք համապատասխանաբար մի վարկյան, սա ընտրեմ, 1-ից n ճյուղեր, այսինքն 1, 2 n ճյուղեր, եւ այս n ճյուղերը համապատասխանաբար կարող են տարբեր ապրանքներ լինել, այսինքն առաջին ճյուղը դա կարող է էլեկտրաէներգիական ճյուղ լինի, երկրորդ ճյուղը դա կարող է մեքենաշինություն լինի, այսինքն էլեկտրական ճյուղը մեր մոտ լինելու է կիլովատժամ բնեղեն արտահայտությամբ մեր մոտ ցուցանիշները։ Երկրորդ ճյուղը, ասենք, որը արտադրում է հաստոց, որոշակի հաստոցներ, կարող է հատ լինել, որքանի հատ հաստոց է արտադրել։ Երրորդ ճյուղը, որը ցոնեն կարող է արտադրել, կարող է տոննա լինի, քանի տոննա է ցոներ արտադրել։ Եվ ուշադրություն դարձնենք, որ ստեղից 1-ից n ճյուղը նշված է, ստեղից էլ 1-ից n ճյուղ նշված է, այսինքն սա եւ սա նույն ճյուղերն են, այսինքն մենք տեսնում ենք այս ճյուղերը, որոնք արտադրել են, այս ճյուղերին ինչքան ապրանք են տվել, այսինքն եթե մենք դիտարկում ենք այս առանձին ցուցանիշը Q1 2-ը, դա ասում է առաջին ճյուղը երկրորդ ճյուղին ինչքան է տվել ապրանք, այսինքն հիմա
Եկեք հատ հատ մեծ ցուցանիշները դիտարկենք եւ տեսնենք տվյալ բնեղեն արտահայտության միջճյուղային հաշվեկշռում յուրաքանչյուր ցուցանիշ ինչ է ցույց տալիս։ Առաջինը մեր մոտ R-ն է, որը ցույց է տալիս ընդհանուր ինչքան տվյալ ճյուղը ապրանք է արտադրել, ուստեղ համապատասխանաբար ընդամենը, սա վերջնական սպառում չէ, այսինքն բոլորը, ու կարևոր չէ, այս գնում է երկրորդային սպառման, թե գնում է վերջնական սպառման, այսինքն ընդհանուր ինչքան է արտադրվել, եւ համապատասխանաբար մեր մոտ R-ը բաժանվում է երկու հատվածի այստեղ, մեր մոտ Q եւ S, Q-ն դա արտադրված է եւ S-ը այլ ռեսուրսներ, այսինքն ներմուծում, որտեղ մեր մոտ սպառումը համապատասխանաբար R-ը, որը կա, հավասար է այս դեպքում Q գումարած S, այսինքն սպառումը տվյալ կազմակերպություններն են սպառում, ինչի է սպառում, կարևոր չի, ասենք կարող է դա անվադողը լինել, անվադողերի սպառումը տվյալ տնտեսությունը, որը եւ վերջնական սպառումը եւ երկրորդային սպառումն է, հավասար է այն անվադողերին, որ արտադրվել է տվյալ տնտեսությունում, գումարած այն արտադրողերը, որոնք մեր ներմուծել ենք։ Հիմա համապատասխանում մենք ունենք նաեւ ստեղ այս հատվածը, մի հատ է գնամ հետ, այս հատվածը, որը արդեն երկրորդային սպառումն է, սա վերջնական սպառման հատվածը չի, սա երկրորդային սպառումն է, այսինքն տվյալ ճյուղ ինչքան է այլ ճյուղերին արտադրություն տվել, այսինքն եթե մենք նայենք Q11-ը, սա իրենից ներկայացնում է առաջին ճյուղը, առաջին ճյուղին ինչքան արտադրություն է տվել, ավելի լավ բացատրեմ, պատկերացրեք էլեկտրաէներգիա արտադրող ճյուղը, առաջին ճյուղը, եւ ելքը էլեկտրաէներգիա արտադրող, ինքը արտադրում է, բայց նաեւ սպառում է իր էլեկտրաէներգիայի որոշակի հատված, համապատասխանաբար այդ ճյուղը ունի գեներատորներ, այդ ճյուղը ունի, ասենք, լուսավորվածություն եւ որոշակի քանակությամբ կիլովատժամ էլեկտրոէներգիա սպառում է ճյուղի ներսում, Q12-ը համապատասխանաբար այն կիլովատժամ էլեկտրոէներգիան է, որը առաջին ճյուղը տվել է երկրորդ ճյուղին, որը կարող է էլեկտրական բանը, մեքենաշինությունն է, եւ այլն միջև այն երրորդ ճյուղը, ասես թե ինչքան ճյուղ եք դուք համապատասխանաբար վերցնում, ուրեմն սա տեսնում եք, մեր մոտ գումար է գրած, սա բոլոր փուճուրի Q-ների գումարն է, այսինքն ընդհանուր համախառն արտադրությունից, որը արտադրել ենք R1-ից, ինչքան մասն է գնացել երկրորդային սպառման, եւ համապատասխանաբար մենք ունենք այն, ինչ որ մնացել է G-ն, որ այս դեպքում G-ն, որ այս դեպքում վերջնական սպառումն է, այսինքն այս ջիները իրանք կազմում են հնայի հատվածը բնեղեն արտահայտությամբ, եւ վերջում մենք ունենք R1, այսինքն նույն R1-ը ինչ որստեղ, այսինքն մենք հետ գալով կարող ենք երկու ձև գրենք, մի հատ վերհիշենք, որ մեր մոտ R-ը հավասար է Q գումարած S, չէ, մենք կարող ենք նաեւ այլ կերպ գրել, որ մեր մոտ R-ը հավասար է գումար J-ը հավասար է 1-ից N Q I J գումարած ստեղ գումարած G ահա I հավասար եմ երևում ամեն ինչ, ուրեմն այսինքն մենք մեր մոտ ստեղ այ ներկեն գրեմ երեխիկ ջան, այ ըստեղ ուրեմն մենք ինչ եմ գրել, երկրորդ առաջին արտահայտությունը, ասենք երկրորդը, որ ընդհանուր համախառը արտադրությունը սպառումը, որ տեսանկյունից ուզում եք նայեք, այդ էլ կքննարկենք իրար հետ, հավասար է այն սպառման, որը գնացել է երկրորդային ապրանքներ, այսինքն սա գումարն է երկրորդային սպառում, եւ համապատասխանաբար վերջնական սպառում, որը կազմում է մեր մոտ հնայի հատվածը, սա բնեղեն արտահայտության միջճյուղային հաշվեկշիռը, սրանով սպառվում է, ու սա ինչքան ես խոսացի, մեր մոտ լինելու է երկրորդ գլխի առաջին դասընթացի
այդպես առաջին մասը, որը մի հարց է ելնելու քննության մեջ, այսքանով սահմանափակվում ենք, տակ մի վարկյան 7-ը սխմեմ, ահա, շատ լավ, ուրեմն անցնենք առաջ ու երեխեք, էսեներ ինչ որ նոր գրեցի, պարզապես ստեղ գրած, հեսա, որ էս էլ կարող ենք ստեղ ավելացնել, պարզապես, մի հատ, հավասար է, R, I. Սա հասկանալի է, 7, 2, ահա, շարժվենք առաջ, ուսումնասիրենք միջճյուղային հաշվեկշիռ, միջճյուղային հաշվեկշիռ արժեքային արտահայտությամբ, տրամաբանությունը նույն է, սակայն ամեն ինչ արժեքային տեսանկյունից է գրված, այսինքն դոլար, այսինքն դրամ, այսինքն որոշակի դրամական միավոր. Հիմա նույն արտահայտությամբ մենք ունենք 1-ից n ճյուղեր տվյալ սյունյակում եւ 1-ից n ճյուղեր տվյալ սյունյակում, նույն ճյուղերն են եւ համապատասխան մենք ունենք համախառն արտադրանք, այսինքն տվյալ ճյուղը ինչքան ընդհանուր արտադրանք է արտադրել, հասկանալ է, տվյալ ճյուղը ինչքան արտադրանք է արտադրել, այսինքն վերհիշենք, եթե առաջին ճյուղը էլեկտրաէներգիան է, ապա մեր մոտ x1-ը այն է տվյալ տալում, տվյալ տարածաշրջանում ամբողջ արտադրված էլեկտրաէներգիան է կիլովատ ժամով, կներեք, այս պահին արդեն դոլարային արտահայտությամբ, դոլարով, այսինքն ինչքան դոլար կամ դրամ որոշակի արժույթ էլեկտրաէներգիայի ինչքան էլեկտրաէներգիայի արտադրվել, արդեն արժեքային արտահայտությամբ. Եվ Y-ը, տեսեք, Y-ը գրված է, հիշեք, այնտեղ Y-ով է գրել, հնան ըստ սպարման, չէ՞, Y-ը մեր մոտ համապատասխանաբար ինչքան էլեկտրաէներգիա է սպարվել վերջնական սպարման, ինչքան էլեկտրաէներգիա է արտադրվել վերջնական սպարման, ու համապատասխանաբար մեր մոտ էլեկտրաէներգիա, ինչ որ ամբողջ էլեկտրաէներգիան, որ արտադրել է, ինչ որ մի մասն է գնացել վերջնական սպառման եւ համապատասխանաբար դարձել հնայի հատված, երեխեք ջան, նոր նկատեցի, որ մի վարկյան, եսի այսինքն մի քիչ իջացնեմ, որ ձեզ հուսով եմ ավելի տեսանելի լինի, ըհը, հարուր 80, շատ բարի, ինչ թվում ա սենց ազեզ ավելի տեսանելի կլինի, ու սի ջնջենք, ահա, էսի 3, շատ լավ, ուրեմն X-ը մեր մոտ համախառն արտադրանքն է, Y-ը, այսինքն այն մասն է, որը գնում է, որը գնում է վերջնական սպառման, այսինքն եթե էլեկտրաէներգիան կարտադրում, ինչ որ մի մասն էլեկտրաէներգիայի ծաբան սպառվում տնային տեսությունների կողմից, բայց այլ ավելի մեծ հատվածը սպառվում է արտադրությունների միջոցով, այսինքն դա լինի մեքենաշինությունը, դա լինի թեթև արդյունաբերությունը, դա լինի, ասենք, չգիտեմ, ցեմենտի արտադրությունը եւ այլն եւ այլն, այս ամենը էլեկտրաէներգիա, այլ ճյուղերը սպառում են, այլ ճյուղերը սպառում են, հիմա համապատասխանաբար այդ սպառումը արտահայտված է տվյալ դեպքում փոքր x-երով, x11, x12, x1j, x1n, որը ցույց է տալիս արժեքային արտահայտությամբ, այսինքն դոլար լինի, դրամ լինի, յուրաքանչյուր ճյուղ, յուրաքանչյուր ճյուղին ինչքան ապրանք է տալիս, ու նորից x11-ը համապատասխանաբար ցույց է տալիս ինչքան էլեկտրաէներգիայի ճյուղը տվել է էլեկտրաէներգիայի ճյուղին, x11, այսինքն ոնց որ ասացի, որոշակի քանակությամբ էլեկտրաէներգիա կա, որը ինքը տվյալ ճյուղը սպառում է եւ գեներատորն էլ լուսավորվածությունն է, դա x11-ն է, x12-ը համապատասխանաբար այն քանակությամբ էլեկտրաէներգիան, որը առաջին ճյուղը տալիս է, ասենք երկրորդ ճյուղին, որը կարող է լինի մեքենաշինությանը, հիմա x21, այն եկեք գույնը փոխեմ ես, ուրեմն x11-ը հասկացանք, x12-ը հասկացանք, գույնը փոխեմ ես, ասենք սա դնեմ, հիմա
Երկրորդը որ նայենք 2 x 2 1 այնքան այն մեքենաներն են որը երկրորդ ճյուղը տալիս է առաջին ճյուղին այսինքն դե էլեկտրաէներգիա արտադրող ճյուղին էլ անհրաժեշտ մեքենաներ իր արտադրությունը կազմակերպելու համար իր կարիքները օգալու համար եւ այլն եւ այլն x 2 2-ը այն քանակությամբ մեքենաներ որը երկրորդ ճյուղը տալիս է երկրորդ ճյուղին դա ոնց հասկանանք որտեղ որոշակի հաստոսներ կան մեքենաներ կան որ ճյուղը անձամբ է սպառում տեստավորման համար ցուցահանդեսների համար եւ այլն եւ այլն այսինքն որոշակի դոլարների արտահայտության մեքենաներ կան, որոնք մնում են ճյուղի ներսում։ Այսինքն սա հասկացանք, սրանով մենք տեսնում ենք կմախքը, տնտեսության կմախքը, այսինքն։ Եվ եկեք մենք մի բան էլ ընկալենք իրար հետ, որ ստեղ եթե տեսնում ենք, մի հատ ես տեսնեմ highlighter ունեմ ստեղ, եթե սենց անեմ ինչ կլինի, շատ լավ է։ Ուրեմն եկեք սենց մի բան անեմ, Ctrl 7 շատ լավ։ Եթե սա վերցնենք, սա համապատասխանաբար, սա համապատասխանաբար մի վարկա, ահա։ Եթե վերցնենք, սա համապատասխանաբար x1-ի, այսինքն համախառն արտադրանքի այն հատվածն է, որը գնում է երկրորդային սպառման, չէ՞։ Եթե սա վերցնենք եւ համապատասխանաբար սա վերցնենք y-ը, ապա այս երկուսի գումարը մեր մոտ ընելու է x1, այսինքն դա եկեք միտեղ ես գրեմ, բայց ինձ մեծ փոքրիկ է պետք, որ մեր մոտ գումար j-ը հավասար է 1-ից n, գումարած y j հավասար է x, ստեղ արդեն մեծատար x-ը գնում է երեխեք, մեծատար x j, ըհա, j-ը, չէ, ստեղ i-ը երեխեք, i, ստեղ էլ i, i-ը հավասար է 1-ից n։ Սա հասկանալի է ձեզ։ Ուրեմն սա բոլոր ճյուղերի համար։ Սա համապատասխանաբար հասկացակ ու մեր մոտ y-ները, որ առանձին նիտարկում ենք, չէ՞, դիտ y-ները իրանցից ցույց են տալիս բոլոր ճյուղերի վերջնական արտադրությունը, այս բոլոր ճյուղերի վերջնական արտադրությունն են մեր ցույց տալիս y-ները։ Ու եթե մենք բոլոր y-ները իրար հետ գումարենք, ապա սա կլինի վերջնական արտադրությունների բոլորի գումարը, վերջական արդյունքների բոլորի գումար, ու համապատասխանաբար այս գումարը մեր մոտ կտա հնը-ան ըստ ծախսերի, այսինքն յուրաքանչյուր վերջնական ինչքանը ծախսվել, սա կլինի մեր մոտ y-ը։ Հիմա եկեք համապատասխանաբար դիտարկենք ձեր հետ, նու տողով դիտարկեցինք, նույն տրամաբանությունը դիտարկենք ըստ սյունի, սա ես ամբողջությամբ անեմ, նույն տրամաբանությունը մենք դիտարկենք ըստ սյունի, ու երեխեք, մինչև տեսեք, մենք ես որ ասեցի համապատասխանաբար մենք ունենք մի ճյուղը տալիս է մի ճյուղին, տրամաբանությունը կա, չէ՞, այս տրամաբանությունը երկու տեսանկյունից կարող ենք դիտարկել, առաջին տեսանկյունից մի ճյուղը տալիս է երկրորդ ճյուղին, այսինքն առաջին ճյուղը տալիս է երկրորդ ճյուղին, մյուս տրամաբանությամբ երկրորդ ճյուղը առաջին ճյուղից վերցնում է, այսինքն սպառում է իր կարիքների համար, իր ապահովության համար, սա հասկացանք, այսինքն այս տեսանկյունից առաջին ճյուղը ում էր տալիս, այսինքն ում էր վաճառում, կարելի է ասել, եւ եթե արդեն մենք ոչ թե տողով նայենք, այլ համապատասխան սյունով նայենք, այսինքն սենս նայենք, մի վարկյան, 7-րդ, համապատասխանաբար սյունով նայենք, դա իրանից ցույց է տալիս, սա ում է տալիս, սա ումից է վերցնում, այսինքն առաջին ճյուղը ումից է վերցնում, հիմա համապատասխանաբար սա x1 1-ը ինքը վերցնում է համապատասխան առաջին ճյուղից կարիքները հոգալու համար, այսինքն ունենք ճյուղ,
Էլեկտրաէներգիական ճյուղ, որ չեք էլեկտրաէներգիա վերցնում է, որոշակի հաստոսներ ստեցնում է իր էլեկտրաէներգիաները կառուցելու համար, որոշակի ջուր վերցնում է, ասենք ջրային ճյուղից իր կարիքները հոգալու համար, որոշակի շինարարություններ վերցնում է շինարարական ճյուղից իր կարիքները հոգալու համար, եւ այլն. Վերցրեց, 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 վճարեց, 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 վերջում ինչ է մնում, վերջում տեսեք, այս x1-ը որ կա, այսի համապատասխանաբար, եկեք ես գույները փոխեմ, մի հատ այս sense-ը անեմ, այս x1-ը համապատասխանաբար, որ մենք տեսնում ենք, այս այն քանակությունն է, որը ինքը համապատասխանաբար տվել է, չէ՞, ու այսքան գումար ինքը ստացել է, բայց այդ գումարը նույնը ստեղ, ինչու է գրած, որտեղ այս գումար ինքը արդեն կարող է օգտագործել գումար տալու համար, այսինքն վճարելու համար, վճարեց, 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 այսինքն ստացավ գումարը, x1-ը վերջնական, սա արդեն վճարեց, այս երկու գումարը նույնն է, նու կարելի է ստեղ զուգահեռներ անցկացնել հաշվապահության հետ, որոշակի դեբետ կրեդիտային զուգահեռներ, բայց իմացեք, սա x1-ն ու x2-ը նույնն է, որտեղ ինչքան գումար ստացավ, նույնը արդեն ինքը կարող է ծախսել, հիմա ծախսեց համապատասխանաբար այլ այլ ճյուղերի վրա, իր ասենք երկրորդային շուկայում ծախսեց, որոշակի ապրանք առավար ծախսեց, ծախսեց այլ ճյուղերի, որոշակի ապրանքներ առավար իր կազմակերպությունը ապահովելու համար, տակը մնաց որոշակի գումար, որոշակի գումար, որը ես այստեղ նաև կգրեմ, մի հատ գույն ընտրեմ, z-ով, սա մեր, այս 6 z-ով որոշակի գումար, որը ես կարող եմ ներկայացնել z-ով, այսինքն սա մեր մոտ z-ը 1-ն է, ստեղ y-1-ն է, սա z-1-ն է, այս որոշակի գումար մնաց, որը համապատասխանաբար ինքը վճարում է ինքն իրեն, որպես ասենք ամորտիզացիոն հատկացումներ, որպես աշխատավարձ, որպես շահույթ, հասկանալ, ու դուք ստեղ տակը նկատեք, որ r v մեմ, այսինքն SM բաղադրիչներն են, որոնք կազմում էին հնայի բանաձևը ըստ եկամուտների, հիմա համապատասխանաբար մենք նույն տրամաբանությամբ կարող ենք գրել, որ մեր մոտ x արդեն x j-ը հավասար է գումար a-ը, կներեք ստեղ արդեն մի վարկյան սխալներ չանեմ, j, ահա պիտի j գրեմ, j-ը հավասար է 1-ից n, x արդեն փոքրատար i j, ստեղ ընդգծեմ, որ սա մեծատառն է, գումարած z J, ստեղ I-ը, I-ը, J-ը հավասար է 1-ից N, այսինքն ցանկացած տողի համար, հիմա սա հասկանալի է մեր, որ գումար X-ը հավասար է գումար X-ին, ըստ I-ի, ստեղ նույն բաներն են, I-ի և J-ի հավասար են, որտև ստեղ լրիվ ցանկացած համախառն արդյունքում համախառն արտադրանք իրար հավասար են, այսինքն ինչքան գումար է տվյալ ճյուղ վաստակել է եւ ինչքան ծախսվել է դեբետ կրեդիտով, իրար հավասար են եւ վերջնականապես իրար հավասարվում են, հիմա ստեղ հետաքրքիր բան է գրած, որը ցույց է տալիս, որ մեր մոտ համապատասխանաբար ցույց է տալիս մեր մոտ որ համապատասխանաբար ըստ մի վարկյան, մի հատ տեսնեմ մենք տնտեսական տեխնիկական խնդիրներ ունենք թե չէ,
Երեխեք ջան, ուրիշի առաջի քաղաքն test. Մի հատ մի բան էլի ես ցուցեմ, խնդրում եմ ինչ որ մեկը իմ վստահության համար թող մի բան գրի chat-ում հիմա, որտեղ կարող եմ կապը կտրվել է, ես չեմ հասկանում, մեր կապը կտրվել է այս պահին, թե ոչ։ Չէ, նորմալ է ամեն ինչ, մեր կապը չի կտրվել, շատ բարի։ Շատ բարի, շարունակենք այդ դեպքում։ Բայց դուք սենց տենես չատում գրեք, էլի որ նորմալ է ամեն ինչ, որպես երկրորդային վստահության համար։ Ուրեմն, հա, կապ կա, վսյո, շարունակում եմ։ Ուրեմն, ստեղ տեսնում եք համապատասխանաբար մեր մոտ գրած է հնան ըստ տաստերի և հնար ըստ եկամուտի իրար հավասար են, որտեղից դա մենք ստացանք։ Երեխեք ջան, եկեք իրար հետ հասկանանք, մի հատ էտի վիզուալ տեսնենք, ուրեմն առաջին հերթին մենք ինչ ունենք, մի հատ սա ամբողջությամբ ես դատարկեմ, մենք ունենք համապատասխանաբար այս հատվածը, չէ, այսինքն եկեք սենց անենք, մենք ունենք այս դեղին գիծը, այսպես ասած, գումարած այս կարմիրին, այսինքն առանձինին, հավասար է սա, չէ, և համապատասխանաբար մենք, այսինքն գումարացա, հավասար է սա, յուրաքանչյուր տողի համար դա ճշմարիտ է, այդ ամենը մենք կարող ենք ասել, այսինքն յուրաքանչյուրի համար, և մենք կարող ենք հստակորեն ասել, որ այս մատրիցան, այսինքն այս քառակուսի մատրիցան, n անգամ n, գումարած համապատասխանաբար այս y վեկտորին, չէ, y վեկտորին, հավասար է այս x-երին, չէ, այս x-ի վեկտորին, հստակորեն կարող ենք ասել, այսենց, հիմա նույնը, եկեք նույնը ասենք, մենք տվյալ դեպքում, մենք ունենք համապատասխանաբար տող, գումարած էսի, հավասարը էսրան, չէ, տող գումարած էսի, հավասար է սան։ Հիմա, սխալ արեցի, ջնջեցի, կարամ, հետ վերադարնամ, հա, տող գումարած էսի, հավասար է էսի, չէ, մենք ունենք, նույնտեղ մենք կարող ենք ասել էս բոլոր տողերը, որոնք իրար հետ կազմում են մի էս մատրիցան, այն չափանի, գումարած այս վեկտորը, որը զեթերի վեկտորն է, ու ուշադրություն դարձրեք, այդ զեթերը առանձին կոմպոնենտներով են գրած RVM, բայց դա կարևոր չի, սա ես կասեմ ինչու առանձին կոմպոնենտներով գրած, քիչ անց, ուրեմն եւ այս զեթերը, որ մենք ունենք առանձին հավասար են մեր x-երին, x-երի գույնը սխալ ընտրեցի, հավասար են մեր x-երին, հիմա տեսեք, մեր մոտ այս հատվածը երկուսի դեպքում էլ նույնն է, այս հատվածը երկուսի ներս դուն է, հիմա դեղին գումարած կանաչ հավասար է կապույտ, դեղին գումարած կարմիր հավասար է կապույտ, ստացվում է, որ կարմիր հատվածը և կանաչ հատվածը իրար հավասար են, այսինքն սա է ստացվում, հասկացակ, ուստեղից հստակորեն երևում է մեր մոտ, որ հնան ըստ ծախսերի և հնան ըստ եկամուտների իրար հավասար են, ուրեմն միջճյուղային հաշվարկիչը ոնց որ նստեցի, տվյալ տնտեսության կմախքը ցույց է տալիս, մուտքերը և ելքերը ցույց է տալիս, որ ճյուղերում ինչ է, ինչ ապրանք է գնում, ինչքան ապրանքության քանակ է գնում, յուրաքանչյուր ճյուղ ինչքան եկամուտ է ստանում, ինչքան հնա է վերցնում և համապատասխանաբար հետագայում խորանով մենք կարող ենք նաև հասկանալ ինչ փոփոխություններ անել միջճյուղային հաշվեկշրում, որպեսզի ասենք վերջնական արտադրանքը շատանա, որ իր հերթին, քանի որ այս արտահայտությունը իրար հավասար է, մեծացնելու է տնտեսության եկամուտները, կամ ինչ անենք, որպեսզի երկրորդ ճյուղը ավելի զարգանա, կամ ինչ-որ ճյուղը, որը կարող է այս դեպքում որոշակի ռազմավարական համարվել, հասկանալ է, ուրեմն այստեղ նշեմ խիա բաժանված զեթը տարերի,
Ուրեմն ըստ նրա թե դուք ինչ խորությամբ եք ուզում միջճյուղային հաշվի կշիռ անել, այս հատվածը զեթերի կարող եք տարերի բաժանել, որպեսզի տեսնեք յուրաքանչյուր ճյուղը ձեր ունեցած տեղեկատվության ինչքան ամորտիզացիա, ինչքան զուտ արդյունք ունի, եւ կարող եք համապատասխան նույն տրամաբանությամբ Y-ն էլ բաժանել, էլի 4-ը մասի, այսինքն ստեղ համապատասխանաբար լինի C1-ը, ստեղ մի քիչ դեղ նկարեցի, ստեղ համապատասխան մեր մոտ լինի C1-ը, ստեղ C-I-ը նշեմ, ստեղ լինի մեծատար I-ը, ստեղ լինի G-I-ը, ստեղ լինի N-X-I-ը, նայած թե ինչ խորությամբ եք դուք ուզում միջճյուղային հաշվի կշիռը ուսումնասիրել, հասկանալի է։ Անցնենք առաջ, նույնտեղ արդեն բացատրում է որը որն է, ու համապատասխանաբար նշեմ քառորդակները, որտեղ մեր մոտ միջճյուղային հաշվի կշիռը բաժանված են մի քանի քառորդակի, ունենք առաջին քառորդակ, երկրորդ քառորդակ, երրորդ քառորդակ եւ չորրորդ քառորդակ, առաջին քառորդակները իրենից ներկայացնում է ճյուղերի միջև արկա կապերի, այդ կապերի ուրգնություն, այսինքն իրենից ցույց է տալիս յուրաքանչյուր ճյուղ ինչքան ապրանք, ինչքան ապրանք արժեքային արտացիամ միջ ճյուղին տալիս է, կամ երկրորդ այդ միջ ճյուղը ինչքան է առաջին ճյուղից վերցնում արժեքային արտացիամ, երկրորդ քառորդակը ցույց է տալիս համախառն արտադրանքի եւ վերջնական արտադրանքի կազմը եւ կառուցվածքը, այսինքն սա, երրորդ ճյուղը մեր մոտ ցույց է տալիս համախառն կներեք, երկրորդ ճյուղը մեր մոտ ցույց է տալիս վերջնական արդյունքի համախառն արդյունքի կազմ կառուցվածքը, երրորդ ճյուղը արդեն համախառն արտադրանքն է ցույց տալիս ու պայմանավորված զուտ արդյունքն է ցույց տալիս, եւ չորրորդ ճյուղը արդեն ցույց է տալիս վերջնական արդյունքի վերաբաշխում, այսինքն ինչքան հնա ունենք եւ ինչքան ենք, ինչքան հնա ունենք այս հատվածը, մի վարկյան, ինչքան հնա ունենք այս հատվածը եւ ինչքան է ամբողջ տնտեսությունը արտադրել, եւ այսինքն հարաբերակցությունը մեզ կարող է ասել, ասենք ինչքան հարաբերակցությունը վերջնական է գնացել, ինչքան հարաբերակցություն գնացել է հնա արտադրանք արժեքային արտադրության, ինչքան գնացել է երկրորդային սպառման, դա էլ կարող է մեզ ասել։ Ահա, շարունակենք։ Ուրեմն սա արդեն մաթեմատիկական բանաձևերի միջոցով ցույց է տալիս այն, ինչ որ ձեզ ասել է, որ մենք ունենք, եկեք մի քիչ մեծացնեմ ես, բանաձևերի միջոցով ցույց է տալիս այն, ինչ որ ձեզ ասեցի, համապատասխանաբար այս առանձին տող գումարած այս Y-ը, դա ստացել համախառն, ավասար համախառն, համախառն արտադրանքը, այս էլ I ցանկացած տողի համար, նույն է Z ցանկացած տողի համար, ու հասկանալի է, որ XI հավասար է XJ, այսինքն մեր մոտ համախառն արտադրանքը եւ համախառն եղ, այսինքն այս դեպի կրեդիտի գաղափարն էլ գալիս, հենց որ նույնն են, հենց որ I-ը հավասար է J, այսինքն նույն ճյուղի համար նույնն է։ Հիմա ստեղից ճյուղը ստեղ ստացվում է, որ սա հավասար է սրան։ Սա հասկացանք մենք իրար հետ, հասկացանք իրանցից ինչ է ներկայացնում, եկեք տեսնեմ ինչ հարցեր ունեք այս պահին եւ անցնենք հաջորդ կոնցեպտին։ Կապը նորմալ է, ընկերտ արժանային արտացիության ցուցանիշները հատել են, իսկ նրան արտացիության ոչ կասեք նպատակներ արժ։ Հա, ուրեմն Անուշիկը հարցնում է, որ արժեքային ցուցանիշները համեմատելի են արժեքային արտահայտությամբ, իսկ բնեղեն արտահայտությամբ ոչ, համաձայն եմ, բայց արժեքային արտահայտությամբ հենց որ մենք հաշվարկում ենք, այստեղ կորում է տոննան, այսինքն քանի տոննա, այսինքն բնեղեն արտահայտությունն է կորում, եւ երբեմն արժեքային բնեղեն արտահայտությամբ ներկայացնելը ձեռ է տալիս, այսինքն եթե դուք նայեք առանձին ներմուծման ցուցանիշները, ներմուծման եւ արտանման ցուցանիշները, ներմուծմանը եւ արտանման ցուցանիշները դու կարող եք գտնել ինչպես արժեքային արտահայտության դոլար, դրամ, այնպես էլ բնեղեն արտահայտության տոննա, որտեղ երբեմն ձեզ հետաքրքիր է քանի տոննա կամ քանի կիլոգրամ է
տվյալ ճյուղից տվյալ ճյուղ, ասենք, գնացել արտադրանք, բայց բնեղեն արտահայտության մի շուկային աշակերտի սահմանափակված է, որովհետև ունենք տարբեր ցուցանիշներ եւ այդ ցուցանիշները համեմատելի չեն եւ չենք կարող այդ բնեղեն արտահայտությամբ մի շուկային աշակերտի միջոցով որոշակի խորը անալիզ վերլուծություն անել, սակայն դա էլ պետք է իմանալ։ Ուզում եմ պատասխանեցի ձեր հարցին։ Շարունակենք։ Ուրեմն, համապատասխանաբար եկեք ձեր հետ քննարկենք ուղղակի ծախսերի գործակիցը, ուղղակի ծախսերի գործակիցը։ Ուրեմն, ուղղակի ծախսերի գործակիցը մեր մոտ եկեք, ահա, այսպես։ ԱԱՋ-ն, ԱԱՋ-ն։ Ինքը ցույց է տալիս ճյուղի մասնակցության չափը J3-րդ ճյուղում միավոր համախառն արտադրանքի արտադրության մեջ։ Այսինքն, եկեք լավ էլի հասկանանք ինքը իրանից ինչ է ներկայացնում։ Ինքը տոկոսային ցուցանիշ է, որը ցույց է տալիս, թե ընդհանուր համախառն արտադրանքի x1-ի քանի տոկոսն է կազմում x1-1։ Այսինքն, կարելի է նույնպես ասել, թե ընդհանուրից քանի, եթե նայենք x1-1-ը ինչքան տարբեր ապրանք է վերցրել, այսինքն տարբեր ճյուղերից տարբեր ապրանք է վերցնել, տոկոսային արտահայտությամբ, ասենք առաջին ճյուղը երկրորդ ճյուղից քանի տոկոս ապրանքն է կազմում իր ընդհանուր կարիքների մեջ։ Հասկանալի է, այսինքն եթե x2-1 ասենք $10 է կազմում եւ մեր մոտ ընդհանուր $100 համախառն արտադրանք ունենք, ուրեմն 10%-ը մենք կախվածություն ունենք երկրորդ ճյուղից, այսինքն 10%-ը մեր մոտ երկրորդ ճյուղը շատ կարևոր է, 10%-ը մեր արտադրանքը տվել է, մեր արտադրական կարիքների 10%-ը տվել է երկրորդ ճյուղը։ Հիմա այդ տեսանկյունից այս ուղղակի ծախսերի գործակիցները ունեն որոշակի հատկություններ։ Առաջին այն է, որ xi-ը մեծ է կամ հասար 0-ից։ Դե հասկանալի է, մեր մոտ ընդհանուր xj-ը, այդ երկուսն էլ արժեքային արտահայտության ցուցանիշներ են, մենք չենք կարող մինուս քանակությամբ դոլար ունենանք, մինուս, եւ երկուսն էլ դրական թվ են։ Եվ դրական թիվ բաժանած դրական թիվ մեծ է կամ հավասար 0-ի։ Իհարկե 0 կարող է լինել այդ դեպքում, ասենք այդ դեպքում i-րդ ճյուղը j-րդ ճյուղից որոշակի որոշ մի ապրանք չի ստանում, այդ դեպքում էլ կարող է լինել, եւ եթե դուք ունեք, ասենք, մի ճյուղային հաշակերտ, որոնք 2000 տարբեր ճյուղեր են առանձնացնում, դուք շատ 0-ներ կտեսնեք, տրամաբանական է։ Եվ aij-ը փոքր է կամ հավասար է 1-ից, սա էլ հասկանալի է, որովհետեւ մեր մոտ առանձին, այսինքն մի մասնիկը տոկոսային 100%-ից ավել չի կարող լինել, եւ բոլոր մասնիկների առանձին մասնիկների գումարը էլ 100%-ից ավել չեն կարող լինել։ Եվ i-ը փոքր է 1-ից, հավասար չի կարող լինել 1-ից, ինչու՞, որովհետև այդ դեպքում նշանակում է, որ տվյալ ճյուղը իր արտադրության 100%-ը տալիս է նույն ճյուղին։ Այսինքն, եթե սա նայենք x1-1-ը, եթե հավասար լինի a1-1-ը այս դեպքում, հավասար լինի 101-ի, այսինքն դա նշանակում է, որ ինքը եկամուտ ամորտիզացիա զուտ եկամուտ չի ստանում, հնա չի տալիս, ստեղ ու ամբողջությամբ ինչքան արտադրում է, մնում է ճյուղի ներսում, անիմաստ բան է դառնում։ Եվ վերջնականապես վերջինը AIJ անգամ AJI փոքր է կամ հավասար է 1-ի, սա էլ ցույց է տալիս, որ ասենք ճյուղերը եթե համեմատենք, էլի այս երրորդ գաղափարի շարունակությունն է, որ երկրորդ ճյուղ իրար հետ կապված չեն կարա տենց փակված լինեն, այլ չբերե չամ ոչը համապատասխանաբար չշփվեն։ Հիմա եկեք մի քանի բան էլ իրար հետ տեսնենք։ Ուրեմն առաջինը ստեղից, այստեղից, որ մեր մոտ AIJ-ը հավասար է XIJ-ի բաժանած XJ-ի, կարող ենք գրել, որ մեր մոտ, մի հատ մատի տանեմ, կարող ենք գրել մեր մոտ, որ XIJ-ը, ստեղից է գալիս, հավասար է AIJ անգամ XJ,
Այսինքն սա հասկանալի է տոկոսային ցուցանիշը, տոկոսային ցուցանիշը անգամ ընդհանուրին։ Եվ ըստեղից վերհիշելով ուրային գումարը, մի հատ այս գումարը, որ ընդհանուր մասնիկների երկրորդային սպառման գումարած վերջնական սպառում հավասար է սա, x1-ը համախառն արտադրություն, s-ի հիշելով, ըստեղ xij-ը փոխարինենք ուղղակի ծախսերի գործակցությամբ, կստանանք սա։ Այսինքն մենք ինչ ունենք, ուղղակի ծախսերի գործակցի մատրիցա ունենք, xj վեկտորը ունենք, գումարած yi վեկտորին հավասար է xi վեկտոր, կամ A մատրիցան, այսինքն եթե մատրիցան ձևով ներկայացնենք, A մատրիցը անգամ x վեկտոր գումարած y վեկտոր հավասար է x վեկտոր։ Սա հասկանալի, եթե հասկանալի չէ, խնդրում եմ գրեք։ Մի հատ տեսնեմ, ինչ հարցեր կան։ Ուրեմն Գոհարն է գրել, որ պահպանեմ հոլովակը, այս հարցին պատասխանել եմ, որ հոլովակը պահպանվելու է, սակայն լինելու է, հայերեն տերմինը չգիտեմ, unlisted, այսինքն հղում առանց ինչ է կարա փնտրեք, բայց հղումով կարող է գտնել, հղումը պահպանվելու է։ Так, անցնենք առաջ։ Ուրեմն, որտեղ այս մատրիցան ստացանք, որտեղ համապատասխանաբար x մատրիցը, x վեկտորը կներեք այս առանձին բոլոր x-երի, այսինքն համախառն արդյունքի կամ համախառն արտադրանքի, ոնց ուզում եք տեսնեք, վեկտորն է, y-ը վերջնական արդյունքի վեկտորն է, ան ուղղակի ծախսերի գործակցի մատրիցան է, չէ՞։ Հիմա տվյալ մատրիցայով, որ մենք կարող ենք որոշակի փոփոխություններ անելով սրա հետ, եկեք մի հատ տեսնենք y-ը ինչի է հավասար, այսինքն այս սրանից մի հատ տեսնենք y-ը ինչի է հավասար։ Ուրեմն մենք ունենք սրանից, որ y մատրիցան, չէ, հավասար է x մատրիցա հանած A կներեք y վեկտորը հավասար x վեկտոր հանած A մատրիցը անգամ x վեկտոր։ Հիմա ստեղ եկեք x-ը առանձնացնենք, y-ը մատրիցան հավասար է x, y վեկտորը հավասար է x վեկտոր, ըստեղ ինչ որ մի բան հանած A, դե որ սա պարզապես բան լիներ, անհայտներ լիներ, ստեղ կգրեիք 1, բայց քանի որ մենք գործ ունենք մատրիցաների հետ, ապա ստեղ ինչ-որ մի մատրիցա պիտի լինի, որ եթե անգամենք x վեկտորի հետ, դա x վեկտորը, եւ դա մեր մոտ միավոր մատրիցան է, այսինքն A-ը ան մատրիցան է, որ եթե մենք բազմապատկենք ցանկացած, ասենք, վեկտորը կամ այլ մատրիցայի հետ, օրինակի համար, եթե բազմապատկենք այս դեպքում x վեկտորի հետ, ապա մենք կստանանք նույն x վեկտորը, ու նշեմ, որ տարբեր գրականությունների մեջ միավոր մատրիցան տարբեր ձև են նշանակում, ասեմ, որ արտասահմանյան գրականության մեջ միավոր մատրիցան նշանակում են այտարով, ես էլ եմ այտարով նշանակում, համապատասխանաբար անգլերեն identity matrix, այդտեղից առաջացել identity matrix, ու բայց հետ խորհրդային տարածաշրջանի գրականության մեջ, ռուսական գրականության մեջ բանը, դա նշանակում է E-ով, այսինքն ռուսերեն ասած Y-ն է մատրիցը։ Դուք տարբեր նյութերում, որը ձեզ տալու եմ, եւ կտեսնեք I նշանը, եւ կտեսնեք I նշանը, իմացեք, որ այդ երկու նշանակումներն են նույն N, եւ համապատասխանաբար մեր մոտ միավոր մատրիցան իրանից ունի հետեւյալ տեսքը, մեր մոտ գլխավոր անկյունագծով բոլոր տարերը
Համապատասխանաբար հավասար են 1-ի ու համապատասխանաբար մնացած տարերը մեր մոտ 0n 0n Ուրեմն հետևյալ տեսքը ունի բանը եկեք մի հատ բան ցտամ ու ինքը համապատասխանաբար միավոր մատրիցան identity matrix matrix միավոր մատրիցան այն մատրիցան է որ ասեցի որը չի փոփոխում վեկտորի կամ մատրիցա հեսա ասիկան մենք identity matrix-ը մի աշճանին հետեւյալն է հետեւյալն է հետեւյալն է հետեւյալն է որը չի փոփոխում տվյալ վեկտորին կամ տվյալ մատրիցայի տեսքը ու եթե մենք նայենք օրինակի համար 3 անգամ 3 մատրիցա մատրիցան իրենը պարզապես ինչ է անում մատրիցան պարզապես այն վեկտորները ունենք վեկտորային բազմությունը այդ վեկտորային բազմության հետ որոշակի գործողություն է անում այսինքն որոշակի օրենք ձևափոխում է վեկտորային բազմությունը եւ այսինքն սեղմելով կամ փոփոխելով այն նոր կոորդինատներ տալով տվյալ վեկտորային բազմությանը եթե նայենք միավոր մատրիցա Դա ինչ է ասում, որ x համապատասխանաբար ասում է, որ x-ը մեր մոտ առաջին օրդինատը, առաջին օրդինատը, հեսա մի քիչ հետ տամ, բանան էլ այստեղ հայլայթերը պետք, մեր մոտ առաջին օրդինատը, անգամ մենք մեկ, այսինքն չենք փոփոխում, Երկրորդ օրդինատը անգամ ենք 0, երրորդ օրդինատը փոխարկում ենք 0, այսինքն մեր մոտ առաջին օրդինատը չի փոփոխվում, այստեղ երկրորդ օրդինատը փոփոխող նույն ձև մնում է, մնացած տարերով չեն փոփոխվում, եւ մեր մոտ երրորդ օրդինատը այստեղ առաջին երկրորդ մասերով չեն փոփոխվում, այսինքն 0 0 ուրիշ կողմ չեն ընթանում, սա 1, այսինքն մեր վեկտորը ոչ մի ձև չի փոփոխվում, սա մեր մոտ միավոր մատրիցան է նու մտանք մի քիչ մաթեմատիկա, բայց ոչինչ։ Մի հատ էլ հարցը կարդամ, պարոն Թավաջան, գրքերը սա գիրքը չէ, Նյութը։ Հա, ուրեմն Նյութը, որ բացել եմ, դա հարց է տալիս, Նյութը, որ բացել եմ, դա դասագիրքը չէ։ Նշեմ, որ Նյութը դասագիրքն, հա, Հա, մեթոդական հերակա, ճիշտ եք ասում։ Ես երկու նյութ ունեմ ստեղ, մեթոդական հերական եւ գիրքը։ Ուրեմն գրքում դուք ճիշտ եք ասում, ես մեթոդականը շարժվեցի կախվածությունները։ Ճիշտ եք ասում։ Ուրեմն համաձայն եմ ձեր հետ, բայց ես ձեզ եւ գիրքն եմ ուղարկել եւ այս նյութելն եմ, որ ասում եք չկա, ուղղակի համեմատում եք, այս նյութը ձեզ ուղարկել եմ, արդեն իսկ PDF-ով ուղարկել եմ, նույնիսկ մի քանի շաբաթ առաջ, այնտեղ հենց որ մենք քննարկում էինք մոդելավորման գործընթացը եւ հենց որ քննարկեցինք մոդելավորման գործընթացը այդ նյութի մեջ որպես երկրորդ հատված նաեւ կան միջճյուղային հաշվեկշռի մասին փոքրարակի ակնառություն ու այդտեղ ներառված է այս նյութը, որը ես հիմա ձեզ ցույց եմ տալիս այդ համեմատության տեսանկյունից։ Հասկանալի է։ Ուրեմն շարժենք առաջ։ Հա, սա ուղղակի ծախսերի գործակիցը, ուղղակի ծախսերի գործակիցը։ Եկեք ուղղակի ծախսերի գործակիցը, հա, ստեղ էլ համապատասխանաբար գրքում եթե նայենք, այս անկախ դեպքում արդեն գիրքն եմ նայում, սա n է, ինչ որ ձեզ գրաֆիկորեն քիչ առաջ մի 15-20 րոպե առաջ ներկայացրեցի, մի վարկյան։ Քիչ առաջ ներկայացրեցի, որ մեր մոտ համապատասխանաբար եթե նայենք առանձին գումար գումար x-ը հավասարը գումար գումար x-ը աճեն գումարած ես այսինքն եթե առանձին տողով նայենք բոլոր տողերով նույնն է ու վերջում այս ապացույցը կա այսինքն այս ինները ինչ որ դες ցույց տվեցի հիմա так հիմա մի հատ ուղղակի ծախսերի գործակից Պարտ դեոն TV հավասարում։ Լավ, երեխեք ջան, այսքանով երևի թե հա, Լեոն TV հավասարումը լավ, ես էլ սկսեցի, ես էլ ավարտեմ, որ մեր մոտ համապատասխանաբար ըստեղ ենք մենք մի վարկյան ըստեղ ենք
մի վայրկյան, ահա, աստեղից մենք ստացանք, որ A կներեք, աստեղից մենք ստացանք, որ աստեղից, մենք ստացանք, որ Y-ը վեկտոր հավասար է X վեկտոր հանած A X վեկտոր, ստեղ պարզապես առաջի կարող ենք այս միավոր մատրիցան դնել, մեր մոտ ստանալու ենք, որ Y վեկտորը հավասար է համապատասխանաբար X, մի վարկյան, սխալ եմ անում, հավասար է I հանած A, այսինքն միավոր մատրիցը հանած բան, միավոր մատրիցա հանած ուղղակից ախսերի գործակցի մատրիցա հանած մեր մոտ վերջնական համախառն արտադրանքի վեկտոր, սա հասկացանք, հիմա մենք իմացանք սա իրենից ինչ է ներկայացնում, սա վերջնական արտադրանքի վեկտորն է, սա համախառն արտադրանքի վեկտորն է, կներեք, վերջնական արդյունքի վեկտորն է Y-ը, X-ը համախառն արդյունքի վեկտորն է, եւ մենք որոշակի մատրիցային կախվածություն տեսանք այստեղից, հետագայում մենք այս բանաձևի միջոցով նաև կլուծենք, ասենք, մեստվածա լինել ու այս մատրիցայի միջոցով այնցոր խնդիրները մենք իրար հետ լուծենք, մեստվածա լինել ու մեստվածա լինել ու մի վարկյան, մեստվածա լինել օրինակի համար X-ը, այսինքն համախառն արդյունքի վեկտորը մեզ տված է լինելու ուղղակի ծախսերի գործակցի, ուղղակի ծախսերի գործակցի մատրիցան, ու մեզ խնդրելու են Y-ը գտնել, մենք տվյալ խնդիրներ լուծել ենք, կամ հակառակն է մեզ տված լինելու Y վեկտորն է մեզ տված լինել, մեզ տված է լինելու X վեկտորը գտնել, սա հասկանալի է, հետագայում նաև կարող ենք տեսնել ինչ փոփոխություններ անել միջուկային հաշվեկշրում, որպեսզի մաքսիմալիզացնենք Y-ը, այսքանով ուզում եմ ավարտեմ այսօրվա դասընթացը, 80 րոպե անցավ մեր սկզբի խոսակցությունից, ճիշտ է, այլ հարցեր կան, որոնք հետաքրքիր կլիներ ձեր հետ քննարկել, ասենք իրադրության հետ կապված ամբողջ աշխարհում, որտեղ ենք շարժվում, ընդհանուր մոդելները ինչ են ցույց տալիս, ինչքան ժամանակ է սա տևելու եւ այլն, սենց ձեզ արձագանքը համապատասխանաբար մի անգամից չեմ տեսնում, մի անգամից հարցեր չեմ տալիս, բայց էլի բավականին հետաքրքիր ֆորմատ է եւ այս ֆորմատով մոտակա 4 շաբաթվա ընթացքում կշարժվենք ու համապատասխանաբար խնդրում եմ չաթում ավելի ակտիվ լինել, ընթացքում ավելի շատ հարցեր տան, որովհետեւ ես էլ սովոր եմ, որպեսզի դասընթացներս ավելի ինտերակտիվ անցնեն եւ չաթը այս պարագայում միակ գործոնքն է, որով ձեզ կարող եմ արձագանքել եւ եթե հարցեր լինեն մաճույքով ես կպատասխանեմ, մի հատ տեսնեմ գիրքը, որ բաց, հա, զուգահեռ համատանք, լավ, չատին հիմա մասնակցում է 41 հոգի, որը չգիտեմ ընդհանուրի մեջ բավականին քիչ է, եթե նայեմ ձեր մոտ երևի թե ամեն մի հոսքում մոտավորապես 50 հոգի կա, որից երևի թե մի քանիսն է, 30 է գալիս 10-ի, այսինքն 200 հոգի մոտավորապես կա, որից մի 120-ն է գալիս 10-ին ու քիչ է այսօր, ուրեմն նշեմ նախապես, որ հանդիպելու ենք 5 շաբթի օրը ժամը 1-ին, երեխեք, ձեր մոտ գրանցեք 5 շաբթի օրը ժամը 1-ին, նույն ֆորմատով, ինչի համար եմ ասում, որտեղ ակնկալում եմ, որ ավելի շատ մարդ կմասնակցի երկրորդ մեր հանդիպմանը 5 շաբթի օրը ժամը 1-ին, երկրորդ հանդիպման ավելի շատ մարդ կմասնակցի մեր, իսկ եթե ինչ-որ հավելյալ հարցեր ունեք դուք, ձեզ մի րոպե ժամանակ չաթում գրելու համար կամ ստեսություն անելու համար, որտեղ ես կամաց-կամաց անջատելու եմ ամեն ինչ, եթե ինչ-որ մի բան անհասկանալի էր, խնդրում եմ գրեք, կամ մաղթանքներ ունեք, խնդրում եմ գրեք, ես կամաց-կամաց փորձում եմ հասկանալ այս ամեն ինչը ոնց եմ անջատելու, ու շնորհակալություն ձեզ։